Հայաստանի Հանրապետության Ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտում քննվող քրեական գործի նախաքննության ընթացքում իրականացված արտոնավետ քննչական եւ այլ դատավարական գործողությունների շրջանակներում բացվել է որ արտերկրում գրանցված ընկերության խորրտի նախագահ DG նախնական համազայնության գալով նույն ընկերության տնորեն AB-ի հետ ի սկզբանե առանձնապես խոշոր չափերի գումար հապշտակելու դիտավորությամբ Անկերության անունից Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության հետ կնքել է պայմանագիր, որի համաձայն անկերությունը ապարտավորությունը ստանձնել 2018 թվականի ընթացքում Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր штабиի ղариքների համար մատակարարել 1983-1986 թվականների արտադրության հրանոթի համապատասխան տրամաչափի գրակոչներ։ Այնուհետև օկտոբերով կնքված պայմանագրի ուժով ընդեռնված հնարավորությունից ԱԲ-ն եւ ԴԳ-ն ձեռնամուխ են ելել կնքված պայմանագրի առարկային չհամապատասխանող գույքի խափեության piratsնելու եւ դրա դիմաց Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունից առանձնապես խոշոր չափերի գումար հապշտակելու ուղակի դիտavorության իրագործմանը եւ այդ նպատակով պայմանագրով նախատեսված հրանոթի համապատասխան դրամաչափի գрақոցների փոխարեն խափեության եղանակով թակցնելով մատակարարված գույքի տակտիկա-տեխնիկական բնութագրին չհամապատասխանելու հաստը մեկ միասնական դիտավորությամբ Պաշտպանության նախարարությունն են մատակարարել ընդհանուր 523.89000 հՀ դրամին համաժեք 1.83000 ԱՄՆ դոլար արժեքով ավելիին 1977 թվականի Չեխական արտադրության մեկ այլ տեսակի հրանոթի կրակոցներ, որոնք իրենց մարտավարական եւ տեխնիկական հատկանիշներով էապես ցիջել են այն հրանոթի կրակոցերին, որոնց համար դրանք մատակարարվել են։ Մասնավորապես չեն ապահովել Տիրախի խոցման հերավորությունը ձգաբանական բնույթի գրով չեն համապատասխանել Պաշտպանության նախարարության դรามադրության տակարգ կհանոցների կրակոցի զեկաբանական բնութագրին եւ Հայաստանի Հանրապետության զինված ուժերում գործող Լեռնային հրաձգության աղյուսակի պարամետրերին հետեւաբար անհնար է ըգել մատակարարված կրակոցները ղիրառելու դեպքում լուծել մարտական խնդիրներ որի արդյունքում կնքված պայմանագրի հիմն առը ընկերության հաշվին է փոխանցվել առանձնապես խոշոր չափերի 523.89000 հհ դրամին համաժեք 1.083000 ամն դոլար այդերբ խարդախության հպտակվել է առանձնապես խոշոր չափերի հիշյալ գումարը առանձնապես խոշոր չափերով գումարներ հավպշտակելու կասկածանքով Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտը ելման ենթարկվել մատակարարաշ կազմակերպության խորրտի նախագահ ԴԳ-ն ով նույնորը ներգրավվել է մեծադրյալ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածի հ article-ով եւ միջնորդություն է ներկայացվել դատարան կալանավորում որպես խափանման միջոց կիրառելու վերաբերյալ նույն գործի շրջանակներում մեծադրանքի առաջադրվել և դարձյալ միջնորդությունն է ներկայացվել դատարան խախանման միջոց սկալանավորումը ղիրառելու վերաբերյալ։ Ձեռնարկվում դե են անդրաժեշտ քնչական եւ այլ դատավարական գործողություններ, կատարված հանցագործությունների արդյունքում պետությանը պատճառված վնասը վերականգնելու, կոռուպցիոն մեխանիզմում ներգրավված անձանց ամբողջական շրջանակը բարձելու եւ նրանց առարկներին համապատասխան քրեայաիրավական գնահատական տալու ուղությամբ։ Հարկ է նշել, որ Հայաստանի Հանրապետության Ազգային Անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտում ներկայումս քննվում են նաև ԴԳ-ի կողմից կոռուպցիոն մեխանիզմների գործադրմամբ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությանը կատարված մատակարարումների ընթացքում թույլ տրված չարաշահումների վերաբերյալ այլ քրեական գործեր, որոնցով այս պահին իրականացվում են ակտիվ քննչական եւ դատավարական գործողություններ։ Ծանուցում Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա ողևորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ, մեջ մտած դատավճրով